Հայաստանում վերջին տարիներին էլեկտրամոբիլների թիվն արագ աճում է։ Եթե 2020-ին Հայաստանում հաշվառված էր ընդամենը 270 էլեկտրամոբիլ, ապա 2025-ի օգոստոսի վերջի դրությամբ դրանց թիվը շուրջ 23 հազար է։ Պետական մարմինները ձեռնարկել են մի շարք քայլեր շուկայի խթանման համար, բայց աճն էլ իր հետ բերում է խնդիրներ, որոնք լուծման կարիք ունեն։ Էլեկտրամոբիլների 300 լիցքավորման կայանների կեսից ավելին կենտրոնացած է Երևանում, իսկ մարզերում դրանց թիվը բավական քիչ է։ Ընդ որում, մարզերում մեծամասնությունը դանդաղ լիցքավորիչներ են ու կենտրոնացած մարզերի որոշ քաղաքներում։ Այն որ սա մարզերում լիներ, տենց արագ էլ, ասենք 160 կիլովատանոց բան, այդ ձևի արագ ու շատ լիներ, շատ լավ կլիներ, որովհետև այսօր նայում ես, շատ մեքենաներ այդ մենք կամ հիբրիդ կամ էլեկտրոմոբիլներ են։ Տենց մեկ-մեկ տենց խնդրի կարաս առնչվես, որ լիցքը կարող է եւ չերիքի ու մնաս ճանապարհին, տենց դեպքեր լինում են, որ մարդիկ չեն հաշվարկում իրենց հեռահարությունը։ Չնայած էլեկտրամոբիլ վարողների մեծ մասը տանը ունեն լիցքավորիչներ, բայց հեռավոր մարզեր գնալու դեպքում իրենք էլ են լիցքավորման խնդրի առնչվում։